Սիրելի Հիսուս, այնքան հրաշալի է Սուրբ Հոգու ներկայությունն այս երկրպագության վայրում։ Մենք այստեղ ենք, որովհետև սիրում ենք Քեզ։ Այս առավոտ այս ժողովում չկա ոչ մի մարդ, որ չսիրի Քեզ։ Ես աղոթում եմ, որ Դու ուղղակի խոսես մեր սրտերին, որպեսզի ոչ մի երիտասարդ չնայի Կատրին Կուլմանին, ոչ մեկը։ Խնդրում եմ, մենք այնքան ծարավ ենք, մենք այնքան ծարավ ենք Քեզ, Տեր։ Դու անհամեմատ ավելին ունես, եթե մենք ուղղակի իմանայինք ինչպես համագործակցել Սուրբ Հոգու հետ։ Դու անհամեմատ ավելին ունես յուրաքանչյուրիս համար, եթե մենք ուղղակի իմանայինք ինչպես համագործակցել Սուրբ Հոգու հետ։ Սովորեցրու մեզ այսօր Հիսուսի անունով։ Ամեն։ Ես կփորձեմ հնարավորին չափ դուրս չգալ ժամանակի սահմաններից։ Խոստանում եմ ձեզ, որովհետև գիտեմ, որ ձեզ անհրաժեշտ է նորից ձեր դասարանները վերադառնալ։ Եվ ես կանեմ լավագույնը, ինչ որ կարող եմ, բայց այսօր ուզում եմ խոսել սրտիցս։ Հիշում եք, այսօր ձեզ չեմ քարոզելու, իմացեք այդ։ Երբ ձեզ հետ խոսեմ, մի նայեք ինձ որպես ծառայողի։ Դուք տեսնում եք։ Ես կարող եմ ձեզ տալ միայն իմ անձնական փորձառության ապրումները։ Ոչ մեկը մյուսին չի կարող իր ապրածից ավելին տալ։ Միշտ հիշեք այդ։ Եվ դրա համար շատ հեշտ ճանապարհով Սուրբ Հոգու օգնությամբ ես ձեզ կտամ իմ անձնական փորձառության ապրումները։ Իմ առաջինը, ամենաառաջինը հանդիպումը Սուրբ Հոգու հետ։ Դա եղավ Կոնկորդեյում, Մեզուրիայում, փոքր մեթոդիստական եկեղեցում։ Եթե դուք միայն իմանայիք, թե որտեղից եմ ես եկել, Կոնկորդեն այնքան փոքր է, որ ինձ թվում է, թե այն նշված չի անգամ քարտեզի վրա։ Ոչ ավելին, քան 1200 բնակիչ։ Մայրս մեթոդիստ էր, հայրս բապտիստ։ Եվ նրանք հատկապես չէին շեշտում այդ։ Եվ մի կիրակնօրյա առավոտ, եւ դա այնքան իրական էր ինձ համար, որ դա իմ առաջին կոնտակտն էր Սուրբ Հոգու հետ, բայց այն ժամանակ ես դա չէի հասկանում։ Կիրակնօրյա մի առավոտ, երբ մայրիկիս հետ նստած էի փոքրիկ մեթոդիստական եկեղեցում, չեմ կարծում, որ այնտեղ 100 մարդուց ավելին լիներ։ Մենք նստած էինք այնտեղ, եւ դա վերջին երկի ժամանակ էր, երբ ես բռնել էի մեթոդիստական հիմների այդ հին գիրքը։ Եվ ես չեմ հիշում, որ որևէ մեկ այդ եկեղեցում երբևէ դարձի եկած լիներ, բայց երբ հնչում էր վերջին երգը, երբ ես բռնել էի հիմների այդ հին գիրքը, այդ ժամանակ ընդամենը 14 տարեկան էի, ինչ որ բան կատարվեց ինձ հետ։ Չեմ կարող ձեզ ասել որևիցե բառ, որ ասում էր քարոզիչը, բայց գիտեմ միայն, որ այդ պահին Սուրբ Հոգին իջավ ինձ վրա։ Ես չէի հասկանում, անգամ չէի իմանում, որ այդպիսի Սուրբ Հոգի գոյություն ունի։ Սարսուռ զգացի։ Սկսեցի դողալ։ Այնքան ուժգին էր դողը, որ ես ստիպված էի ձեռքիցս ցած դնել գիրքը։
проход. Հասկանում էի, թե Աստծո աչքերով ինձ նայեի, ապա իրոք մեղավոր էի։ В глазах Божьих. Я сделал Ոչինչ չարեցի, դրեցի այդ գիրքը եւ միակ բանը, որ գիտեի, արեցի։ Ես տեսել էի, թե ինչպես էին այդ անում եկեղեցու անդամները։ Դուրս եկա առաջ եւ նստեցի ամենաառաջին շարքում։ Սկսեցի լաց լինել։ Դա իմ ապաշխարությունն էր, դա իմ ամենաառաջին շփումն էր Սուրբ Հոգու հետ։ Ես սկսեցի հեկեկալ եւ հիշում եմ, մի փոքրիկ քույր մոտեցավ ինձ ու ասաց. «Օ, Կատրին, լաց մի լինիր։ Դու եւ ես մենք երկուսս էլ գիտենք, որ դու այնքան լավ աղջիկ էիր»։ Բայց հենց այդ պահին ինչ որ բան կատարվեց ինձ հետ։ Դա վերստին ծնունդի ապրումներն էին, եւ դա այնքան իրական էր, որ ես երբևէ դրանում չեմ կասկածել։ Ես կարծում եմ, որ երբ դուք իրոք վերստին ծնվում եք, դրա համար կա որոշակի տեղ եւ որոշակի ժամանակ, եւ դուք գիտեք այդ մասին։ Եվ նրա հոգին, Սուրբ Հոգին, կբերի վկայություն ձեր հոգում, որ դուք մահից կյանքի փոխվեցիք։ Այն հոգևոր ապրումները, որ ես ապրեցի, այնքան իրական էր ինձ համար, որ այդ պահին ես ունեցա իմ առաջին շփումը Սուրբ Հոգու հետ։ Դա կատարվեց ավելի ուշ։ Ես դեռ պատանի աղջիկ էի, դա Ջուլիան Էլոնոյում էր։ Ես կարող եմ գնալ այնտեղ ավելի հանգիստ է, քան այլ տեղերում։ Ես գնացել էի այնտեղ ավետարանը քարոզելու։ Միակ բանը, որ կարող էի քարոզել, իհարկե դա վերստին ծնունդի մասին էր։ Դա ամենն էր, ինչ ես գիտեի։ Ջուլիանում ես վարձել էի շենքի երկրորդ հարկը եւ քարոզում էի այն լավագույնը, որը որ գիտեի, եւ դա փրկությունն էր։ Եվ դա այն ամենն էր, ինչ ես գիտեի։ Եվ մի երեկո վերստին ծնունդն ընդունելու համար ես առաջ գալու կոչ արեցի, եւ այնտեղ մի կին կար, Իզաբել Գրեդը, երբեք չեմ մոռանա այդ։ Այդ երիտասարդ կինը, ուսուցչուհին, Ջուլիա Չիկագոյից էր։ Բոլորն արդեն գնացել էին։ Էլեկտրոէներգիան տնտեսելու համար անջատել էինք բոլոր լույսերը, բացի երկու լամպերից։ Նա մնացել էր այնտեղ, բեմի մոտ, եւ աղոթում էր։ Ես տեղ զբաղեցրի նրա մոր կողքին, միգուցե այնտեղ դեռ 3-4 հոգի էին մնացել, երբ հանկարծակի այդ պահին ինչ որ բան պատահեց, եւ դա այնքան իրական էր, եւ այդ պահին այդ կինը, որը բացարձակապես ոչինչ չգիտեր Սուրբ Հոգու մասին, նա, որ բացարձակապես ոչինչ չգիտեր Սուրբ Հոգու մկրտության մասին, նա, որ երբեք ոչինչ չէր լսել օտար լեզուներով խոսելու մասին, նայեց վեր, երկու ձեռքերը բարձրացրեց վեր եւ սկսեց երգել։ Եվ դա հրաշալի երգեցողություն էր, որ ես երբևէ լսել էի։ Նրա ձայնը մաքուր էր զանգակի նման, եւ դա այնքան հրաշալի լեզու էր, այնքան գեղեցիկ։ Նա հասնում էր մինչև վերևի դոյին, եւ դա բացարձակ կատարյալ էր։ Ես երբևէ նմանատիպ բան չեմ լսել, եւ սա ասում եմ Աստծո առջև։ Մենք նստած նայում էինք, երբ նրա մայրը բռնեց ձեռքիցս ու ասաց. «Կատրին, սա իմ աղջիկը չէ, իմ աղջիկը ուղղակի չի կարող տոնը պահել, սա իմ աղջիկը չէ»։
Մենք նստած էինք այնտեղ, Աստծո փառքի մեջ։ Славе Господа! Мы встретились с этим прекрасной реальностью. Մենք հանդիպել էինք այդ հրաշալի Может իրականությանը։ быть, 15 минут или больше. Միգուցե 15 րոպե, գուցե եւ ավելին տևեց Это ձայնի այդ совершенство կատարելությունը, в этом голосе. այդ երաժշտության հնչողության կատարելությունը։ Этого звучания музыки. Եվ ես սովորում էի, ես տեսնում էի, Я видела, թե ինչպես էր Սուրբ Հոգին գործում։ Ես վկա էի մի բանի, որի մասին մինչ այդ երբևէ չէի լսել։ Եվ դրանից հետո 15 րոպե շարունակ, միգուցե ավելին ես չգիտեմ, նա խոնարհել էր իր գլուխը։ Ես տեսա, я видела, թե ինչպես նա ընդունեց Սուրբ Հոգու մկրտությունը։ Помните, Հիշեք այս բանը։ Ես հավատում եմ Սուրբ Հոգու մկրտությանը իմ էության յուրաքանչյուր մասնիկով։ Նա գտնվում է ձեզ հետ, բայց կան ապրումներ, երբ նա ներս է գալիս եւ բառացիորեն լցնում ձեր այդ անոթը։ и он наполняет этот ваш сосуд. Буквально. И всегда помните, что Միշտ когда Дух հիշեք, Святой որ երբ Սուրբ Հոգին է գործում, դա բացարձակ կատարյալ է։ Знаете это. Если вы забудете Եթե դուք ամբողջությամբ մոռանաք այն, ինչ որ ձեզ ասում եմ այս առավոտյան ծառայություններին, հիշեք մի բան. Աստված կատարյալ է, բացարձակ կատարյալ։ абсолютно совершенен. Հիսուս Քրիստոսը բացարձակ կատարյալ է, բացարձակ կատարյալ։ Абсолютно совершенен. Եվ երբ խոսում ենք ամենակարող այդ եռանձնյա երրորդության մասին, О этой могущественной третьей личности Троицы. հիշեք, Он որ есть նա абсолютное բացարձակ совершенство. կատարելություն է։ Невозможно выразить Անհնար է արտահայտել բարերով, Если б только եթե могла միայն излить կարողանայի свою բացել душу անձը перед ձեր вами, առջև, и да- որ դուք чтобы вы կարողանայիք смогли հասնել достигнуть այն нечто, բանին, что так реально. որն այնքան իրական է։ Я верю, Սիրելիներս, ես հավատում եմ Սուրբ Հոգու մկրտությանը, возлюбленные, когда բայց Он երբ говорит, նա է խոսում, это будет դա բացարձակ абсолютным կատարելություն է, совершенством. Это не ոչ թե будет ինչ-որ какое-то փնփնթոց, бормотание. որ հաճախ կոչում են И это Սուրբ не есть Հոգու то, что մկրտություն։ называется крещением Духом Святым. Очень много Շատ բաներ, որ համարում են օտար լեզուներով խոսել, называют говорение միշտ иным չէ, որ դա языком. Սուրբ Հոգուց է, На самом деле не Եվ является դա Духом Святым. վարկաբեգում է նրան, И это есть дискредитация, ով կատարելություն է։ кто является совершенством. Дух Святой, Он Սուրբ не Հոգին չի является կարող լինել ինչ որ каким-то չիմացող, незнающим. Когда Երբ это այն от Սուրբ Духа Հոգուց է, Святого, то это ապա այն совершенный язык. կատարյալ լեզու է։ Մենք ապրում ենք ամենակարևոր ժամանակներից մեկում։ Мы живем в Մենք таком ապրում ենք часе, այնպիսի ժամանակներում, որը անվանում ենք հզոր խարիզմատիկ շարժում, բայց մենք ապրում ենք նաև շատ но мы վտանգավոր живем также в очень ժամանակներում, опасный час. եւ շատ բաներ, որոնք վերագրվում են Очень много Սուրբ из того, Հոգուն, что относится к Духу Святому, на самом деле не իրականում является Սուրբ Духом Հոգուց չեն, Святым. И это եւ դա բերում է приносит անարգանք նրան, поношение на то, что гораздо որն более ավելի прекрасно. քան հիասքանչ է եւ զարմանահրաշ։ Есть тысячи, Հազարավորներ հավատում են, որ իրենք լցված են Սուրբ Հոգով միայն նրա համար, որ մի քանի օտար բառեր են օգտագործում։ несколько слов на ином языке, то они просто исполнены Духом Святым.
Հազարավորներ ասում են, Есть тысячи, которые թե говорят, իրենք что они լցված են полны Սուրբ Духом Հոգով Святым, եւ հավատում են, որ ընդունել են Սուրբ Հոգու մկրտությունը, но на самом деле բայց никогда իրականում не երբեք были չեն եղել наполнены Սուրբ Հոգով Святым լցված Духом, которые եւ никогда не երբեք приняли չեն крещение ընդունել Духом Սուրբ Святым. Հոգու մկրտությունը։ Вы не Դուք можете չեք կարող научить սովորեցնել մարդուն человека, как խոսել говорить օտար на иных լեզուներով։ языках. Հովանես Մկրտիչն ասաց. сказал нечто. Ես մկրտում եմ Крещу ձեզ, вас, но есть բայց կա кто, մեկը, кто более որն могущественный, чем ավելի я. զորավոր է, քան ես։ Հիսուսն է, որ կմկրտի Иисус, который ձեզ будет Սուրբ крестить Հոգով։ вас Духом Святым. Եվ ինչ որ մենք ստանում ենք, կապ չունի թե դա ինչ է։ Հիշեք այդ ընդմիշտ, ամեն բան ինչ մենք ստանում Это ենք, все еще Иисус, который Հիսուսն է дает մեզ это. տալիս։ Всё буквально. Բառացիորեն ամենը։ Не имеет значения, Նշանակություն что это. չունի թե ինչ է դա։ Ամեն բան, ինչ մենք ստանում ենք, գալիս է եւ պետք է գա Հիսուսի միջոցով։ Նա հենց նա է, նա է։ Նա է Սուրբ Հոգով մկրտողը։ Он есть великий даятель крещения Духом Святым. И знаете это. Իմացեք այդ։ Я молюсь, чтобы Ես աղոթում եմ, որպեսզի Սուրբ Հոգին այս սրբավայրում ձեզ համար իրական դարձնի այդ ամենը։ Բացեք ձեր սրտերը, բացեք ձեր բանականությունը։ Իմ բարեկամներ, սա ինչ որ մեխանիկա չէ։ Механика. Иногда Երբեմն я думаю, ես что մտածում եմ, որ մենք слишком հաճախ много չափից դուրս обращаемся շատ к ենք механике. անդրադառնում մեխանիկային։ Мы заполняем Մենք наш լցնում разум ենք так մեր много գիտակցությունը ինչ какими-то որ մեխանիկական механическими միջոցներով։ средствами. И таким образом Այդպիսով теряем взгляд շեղելով на մեր истину. հայացքը ճշմարտությունից։ Я видела Ես մի однажды, անգամ տեսել եմ, դա Ֆորտլանդ это օնում было էր, Portland Oden, как ինչպես փոքրիկ մի կաթոլիկ քույրիկ, որը բացարձակապես ոչինչ չգիտեր մեխանիկայի մասին, она была նա из կուսանոցից монастыря, էր, թանկագին արյան монастыря կուսանոցից, драгоценной крови. որը երբեք Она ոչ никогда մեկին никого չէր не տեսել видела Սուրբ Հոգով исполненным Духом լցված, Святым, никогда. ոչ մի անգամ, И եւ она նա была под силой Աստծո Божией, и զորության она ներքո пришла էր, երբ մոտեցավ на բեմին сцену. եւ երկչոտ И очень ասաց. робко она сказала, только что я была исцелена. Հենց նոր ես Я сказала, «О, ազատագրվեցի, сестра, это так ես ասացի, прекрасно». օ քույր, դա այնքան հրաշալի է, ես շատ ուրախ եմ։ И затем она отвернулась, чтобы идти. Եվ հետո նա շուռ եկավ, որ գնա, բայց դեռ 3 քայլ չարած, նորից դարձավ դեպի ինձ եւ շատ երկչոտ շշնջաց։ И очень робко она прошептала, Ես այնպես ծարավ եմ, я так жажду больше էլ от ավելին եմ Духа ուզում Святого. Սուրբ Հոգուց։ И в этот Եվ момент այդ պահին ես չդիպչեցի նրան, չդիպչեցի եւ չաղոթեցի նրա համար։ Եվ այդ պահին նա անկարող էր դիմանալ Աստծո զորությանը։ она просто Նա распростёрлась ուղղակի под փրվեց силой հատակին Божьей. Աստծո զորության ներքո։ И Եվ перед тем, как մինչև она կհասներ коснулась пола, հատակին, սկսեց она խոսել начала говорить на одном ամենագեղեցիկ из լեզուներից прекраснейших մեկով։ языков. Никто Ոչ не ոք учил её նրան никакой որևէ механике. մեխանիկա չէր սովորեցրել։ Ոչ ոք նրան չէր սովորեցրել, թե ինչպես։ Բայց Հիսուսը Но Иисус Սուրբ Հոգու անձնավորության через միջոցով личность Святого Духа լցրեց նրան։ это Այդ святое սուրբ дыхание շնչառությունն էր пришло. եկել։ Հիշեք մի բան, Помните нечто. Шум աղմուկը не является զորության признаком նշան չի силы. հանդիսանում։ Всегда знаете Միշտ это. իմացեք այդ։ И в этот Եվ момент այդ պահին
5000 սրտեր բաբախում էին մեկ սրտի նման։ И все, что можно было слышать. Եվ ինչ որ հնարավոր էր լսել, դա միայն այդ վայրում գտնվող մարդկանց շնչառությունն էր։ Սուրբ շունչը, որի առաջ սուրբ հրեշտակները խոնարհվում են, եւ այդ կաթոլիկ քույրը երբեք չէր սովորել, թե ինչպես։ Բայց դա կատարյալ բնական բան էր ամբողջ աշխարհում, որ նա տրվեց Սուրբ Հոգուն։ Եվ Սուրբ Հոգին լցրեց նրան, եւ այդ շուրթերից սկսեց հնչել մի երկնային լեզու։ Դա այնքան հիանալի էր եւ այնքան գեղեցիկ, որ ինձ թվում էր, թե ես դուրս եմ թռչում իմ կոշիկներից եւ չեմ զգում ոտքերս։ Մենք կանգնած էինք ամենակարող Աստծո ներկայության մեջ։ Եվ մենք հասկանում էինք Սուրբ Հոգու կատարելությունը։ Այդ պահին ես ստացա աստվածային հայտնություն, որը մինչև այդ երբեք չէի ստացել, եւ դրա համար ինչ որ ձեզ կասեմ այսօր շատ կարեւոր է, որովհետեւ ամեն բան մեր շուրջը շատ արագ է կատարվում եւ անցնում։ Ահա թե ինչու եմ ասում, որ դա այնքան կարևոր է, որպեսզի դուք հասկանաք, որ նա կարող է օգտագործել ձեզ այս պահին, այս դարում։ Եվ ես հավատում եմ դրան իմ էության յուրաքանչյուր մասնիկով։ Այս շատ անգամներ եմ ասել, բայց հավատում եմ։ Եվ հիշեք, սա ժամանակն է մեծ վերականգնման։ Ինչ որ լինում էր վաղ շրջանի եկեղեցում, այժմ այն պիտի վերականգնվի։ Ամեն ինչ բառացիորեն, եւ դա այնքան արագ է կատարվում, այնքան արագ է կատարվում։ Ես հավատում եմ, որ սա ամենավերջին ժամն է եւ երիտասարդության ամենավերջին սերունդն է մեծ վշտից առաջ։ Ես հավատում եմ դրան եւ պետք է հավատամ դրան, իմանալով մարգարեության խոսքը ինչպես դա անում եմ։ Սա երիտասարդ սերնդի ամենավերջին պահն է մեծ վշտից առաջ։ Այս առավոտ այս ժողովում նստած դուք կարող եք հանդիպել այդ փաստին, այդ իրականությանը, ճշմարտությանը։ Երիտասարդներ, դուք որ նստած եք այստեղ, այս դարի երիտասարդության վերջին սերնդից եք։ Ես հավատում եմ դրան եւ դրել եմ դրա վրա ամբողջ իմ կյանքը եւ հայտնում եմ ձեզ այն, ինչը որ ինձ է ասվել, եւ դա շատ կարեւոր է, կենսականորեն կարեւոր։ Եվ այդ կապակցությամբ ձեզ անհրաժեշտ է ինչ-որ բան անել, ձեզ անհրաժեշտ է ինչ-որ բան անել այդ կապակցությամբ։ Ես հավատում եմ, որ այս վերջին պահին Սուրբ Հոգու բոլոր պտուղները եւ պարգևները պիտի վերականգնվեն եկեղեցում։ Հրաշալի ծառայություններ են լինելու, հրաշքների ծառայություններ, որ ամեն ներկա գտնվող, անկախ նրանից, թե որքան մարդ ներկա գտնվի, բոլորը պիտի բժշկվեն։ Եվ այդ թանկագին կաթոլիկ քույրը լցված էր Սուրբ Հոգով եւ ես կանգնած ընդամենը մի քանի քայլ նրանից հեռու չէի հասկանում, թե ինչ էր կատարվում այնտեղ։ Ես բացարձակ անգիտության մեջ էի, բայց ես ստացա հոգեվոր հայտնություն։ Երբ ես նայում էի, հասկացա, որ այդ հատուկ ինձ համար էր կատարվում։ Պենտեկոստեի օրը նրանք բոլորն էին լցվել Սուրբ Հոգով։ Եվ այդ պահը մոտ է իմ բարեկամներ։ Եվ կլինի ժամանակ նման այս պահի, եւ այնքան հզոր միաբանություն կլինի Հոգով, եւ Սուրբ Հոգին կիջնի մարդկանց վրա, նրանց վրա, ովքեր կգտնվեն ժողովում, նրանց վրա, ովքեր բացարձակ չեն իմանա Սուրբ Հոգու մասին։ Հոգու հզոր ալիքը գգա նրանց վրա,
եւ յուրաքանչյուր ներկա կգտնվող կլցվի Սուրբ Հոգով будет наполнен Святым Духом. И он будет принимать նա крещение կընդունի Духом Սուրբ Святым. Հոգու Я մկրտությունը верю в это. ես հավատում եմ դրան ես հավատում եմ դրան Я хочу, чтобы вы ուզում եմ видели որ нечто. դուք տեսնեք այն Это ինչը жизненно կյանքում важно. շատ կարեւոր է